Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը մարտի 5-ին ընդունել է Հայ-Փասի տնօրենների խորհրդի նախագահ Այն գրուպի գործադիր կոմիտեի անդամ Դունյա Էլ Հասնաուի գլխավորած պատվիրակությանը վերահաստատելու համատեղ հանձնառությունը կենսաչափական փաստաթղթերի արտադրության եւ տրամադրման, ինչպես նաեւ քաղաքացիների սպասարկման ընդհանուր փորձառության ոլորտում նոր բարձր չափանիշներ սահմանելու հարցում։ Ներկայացվել է կենսաչափական համակարգի ներդրման համալիր ճանապարհային քարտեզ, ինչը ենթադրում է հաջորդական փուլերով ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Բարձր գնահատելով ձևավորված վստահելի եւ կառուցողական գործընկերությունը նախարարը կարևորել է նախանշված ծրագրերի հաջող եւ ժամանակին իրականացումը, ինչը հաստատուն հիմք կհանդիսանա փոխգործակցության հետագա ընդլայնման համար։ Կողմերը քննարկել են ծրագրի մեկնարկի ժամանակացույցը եւ համաձայնեցրել, որ գործընթացի մեկնարկային փուլում կապահովվի միջազգային ստանդարտին համապատասխան տվյալների կենտրոնի գործարկումը, անձը հաստատող փաստաթղթերի դիմումների կառավարման ծրագրային ապահովումը, որը կունենա քաղաքացիներին հասանելի նախագրանցման հարթակ։ Ծրագիրը կմեկնարկի մասնավորի կողմից նորարար լուծումներով կահավորված գրասենյակների գործարկմամբ հանրապետության ողջ տարածքում, որոնցից երկուսը Երևանի բանուկ առևտրի կենտրոններում։ Կողմերը վերահաստատել են իրենց միասնական հանձնառությունը կենսաչափական փաստաթղթերի արտադրության եւ տրամադրման, ինչպես նաեւ քաղաքացու փորձառության ոլորտում նոր բարձր ստանդարտ սահմանելու հարցում։ Գրասենյակների թիվը ծրագրի մեկնարկին հաջորդող ամիսներին շարունակաբար կավելանա, հասնելով 23-ի։ Գրասենյակների նախագծային կոնցեպտուալ լուծումները առանձին քննարկման են արժանացել։ Խստիվ պահպանվելու են պայմանագրով նախատեսված չափորոշիչները, այդ թվում խոշոր կենտրոններում մանկական խաղասրահները, հարմարավետ սպասասրահները, սպասելաժամանակի եւ սպասարկման առավելագույն սահմանաչափերը, բոլորը մեկում ինքնասպասարկման սարքերի տեղադրումը։ Ընդգծվել է, որ նույնականացման քարտերի տպագրությունն արդեն մեկնարկել է։ Անձնագրի հետ կապված աշխատանքները վերջնականացման փուլում են։ Առաջիկայում կհաստատվի նաեւ անձնագրի մասսայական տպագրությունը։ Նախարար Սարգսյանն ընդգծել է սահմանված ժամանակացույցի համատեղումը որակական բարձր չափանիշների հետ, նշելով, որ մի կողմից ներքին գործերի նախարարությունը հանձնառու է խոստացած ժամկետները պահպանելու հարցում, այն է ընթացիկ տարվա երկրորդ կիսամյակը, մյուս կողմից հետևողական է որակական չափանիշների խստիվ պահպանմանը եւ մեկի հաշվին մյուս կատեգորիայում զիջում չի լինելու։ Կողմերը քննարկել են նաեւ կենսաչափական անձնագրերի կիրառությունը հնարավոր տարբեր սցենարներով, դրանք փոխգործելի լինելու հրամայականը սահմանային կառավարման նորագույն լուծումների հետ։ Եվրոպական չափանիշներին համապատասխանող կենսաչափական համակարգի ներդրումը կարևոր քայլ կլինի նաև վիզաների ազատականացման գործընթացի համատեքստում։ Ներքին գործերի նախարարության Երևանի հաշվառման քննական բաժնում տեղի է ունեցել հանրային քննարկում հաշվառման քննական ընթացակարգերի բարելավման շուրջ, որը վարում էր ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանը։ Օրակարգում երկարաժամկետ լուծումների եւ ընթացիկ խնդիրների քննարկումն էր, որի շրջանակում անդրադարձ է կատարվել նաեւ վարորդական իրավունքի վկայականի ստացման գործընթացի մասնակի արտապատվիրակման հարցին։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանը կարևորելով նման ձևաչափով քննարկումներն ու մասնագիտական կարծիքների ընդգծել է, որ ոլորտում համակարգային բարեփոխումների ամբողջական իրականացումը հնարավոր է միայն պետական կառույցների եւ մասնավոր հատվածի կառուցողական համագործակցության պայմաններում։ Անդրադարձ է կատարվել նաեւ ապագա վարորդների պատրաստման ուղղությամբ հանրակրթական դպրոցներում կրթական ծրագրի ներդրման, ավտոդպրոցների նվազագույն տեխնիկական պահանջների, ավտոմեքենաների համալրվածության եւ ոլորտին առնչվող այլ հարցերի։ Մասնակցում էին Պարեկային ծառայության, հաշվառման քննական ծառայությունների մատուցման, թույլտվությունների եւ լիցենզավորման վարչության եւ ավտոդպրոցների ներկայացուցիչներ։ Փետրվարի 25-ին համայնքային ոստիկանության Դավթաշենի բաժնում ավտոմեքենաներից գողության 2 հաղորդում ստացվեց։ Մի դեպքում գիշերը գողացել էին Միկոյան փողոցի բակերից մեկում կայանված Մերսեդեսի լուսարձակները շրջանակներով, մյուս դեպքում դարձյալ գիշերը գողացել էին Սասնա Ծռերի փողոցում կայանված Նիվայի լուսարձակները։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Դավթաշենի համայնքային ոստիկանների օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացվել էր հավաստի տեղեկություն գողությունը կատարողների վերաբերյալ։ Արդեն հաջորդ օրը փետրվարի 26-ին տեղեկությունն իրացնելով մայրաքաղաքի Պարեկների հետ համատեղ առավոտյան ժամը 5-ին մոտ Հրաչյա Քոչարի փողոցում ձերբակալվեցին եւ Դավթաշենի բաժին ներկայացվեցին Մասիս քաղաքի բնակիչ 20-ամյա եւ Զվարթնոց տղամասի բնակիչ 27-ամյա երիտասարդները։ Ըստ ոստիկանների տեղեկության Դավթաշենում գողությունները կատարել էր 20-ամյա երիտասարդը իր ծանոթի հետ նրա Hyundai Magnich-ի մեքենայով։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է։ Ձերբակալվածներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, ձեռնարկվում են միջոցառումներ Hyundai-ին վարած երիտասարդին հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։
Ծանուցում. հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեկ-մեկ-2 որն է ծերահազանգը։ Օպերատիվ կառավարման կենտրոնը, որը փետրվարի 15-ից գործարկված 112 հեռախոսահամարով միավորել է ոստիկանության եւ փրկարար ծառայության զանգերը, գործում է բնականon եւ լիարժեք, ապահովելով արագ, արդյունավետ եւ համակարգված արձագանք։ Կենտրոնի ձևավորումը պարզապես հեռախոսահամարի փոփոխություն չէ, այն արագ արձագանքման եւ քաղաքացիների սպասարկման որակի բարձրացմանն ուղղված կոնցեպտուալ նոր մոտեցում է։ 112 օպերատիվ կառավարման կենտրոնի խնդիրն է մեկ զանգ արագ արձագանք սկզբունքով ապահովել ոստիկանների եւ փրկարարների միաժամանակյա արձագանքը, կրճատել ժամանակը, նպաստելով քաղաքացիների անվտանգության բարձրացմանը։ Նոր կոնցեպտուալ մոտեցումը միայն զանգերի տեխնիկական միավորմամբ չի սահմանափակվում, այն ուղղված է արձագանքման նոր մշակույթի ձևավորմանը, որը ժամանակակից լուծումների կիրառմամբ հնարավորություն է տալիս ապահովել քաղաքացիակենտրոն սպասարկում յուրաքանչյուր զանգին օպերատիվ արձագանք։ Զանգը տեղորոշվում է, իմանում ենք, թե որտեղից է զանգը գալիս։ Դա հատկապես շատ է գալիս այն դեպքերում, երբ որ զանգող քաղաքացին գտնվում է ինչ-որ հեռավոր հատվածում կամ դաշտի մեջտեղում, այսինքն դժվար է գտնել իրան եւ արագ արձագանքը այդ բaragam շատ կարեւոր է։ Մյուս փոփոխությունը, որ բերվել է, դա ամբողջական թվայնացումն է։ Զանգահարելով 112 հեռախոսահամարին քաղաքացիները հնարավորություն ունեն մեկ զանգով կապ հաստատել ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունների հետ, ինչի շնորհիվ օգնության տրամադրումը դառնում է ավելի արագ եւ արդյունավետ։ Ցանկացած զանգ ընդունող մասնագետ գիտի, թե հստակ ինչ process-ներով պետք է անցնի, այսինքն զանգի գալու դեպքում միանգամից անցածվում է կլասիֆիկացիա, որից հետո ըստ դրա որոշվում է, թե որ ուժերն են պետք ուղարկել դեպքի վայր։ 112 օպերատիվ կառավարման կենտրոնի պետ Գեորգի Այվազյանի խոսքով ուշադրության կենտրոնում են անձնակազմի մասնագիտական կարողությունների շարունակական զարգացումը, քաղաքացիների նկատմամբ հարգալից եւ պատասխանատու սպասարկման ապահովումը։ Յուրաքանչյուր զանգին պատշաճ արձագանքելը մեր հանձնարարությունն է եւ օպերատիվ կառավարման կենտրոնի անձնակազմը պատրաստ է լիարժեք կատարել իր առջև դրված խնդիրները։ Իրականացված բարեփոխումներն ամուր հիմք են ստեղծել, որպեսզի օպերատիվ կառավարման կենտրոնում հաջորդ տարվանից արդեն հնարավոր լինի նաև շտապ օգնության կանչերի պատշաճ ինտեգրումը, ապահովելով արձագանքման առավելագույն արդյունավետություն։ Համայնքային ոստիկանության Բաղրամյանի բաժնի ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Միասնիկյան գյուղի բնակիչ 52-ամյա մի տղամարդ օգտագործում եւ տանը պահում է խոշոր չափերի թմրանյութ։ Փետրվարի 24-ին նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում զննություն է կատարվել տղամարդու բնակության վայրում։ Հայտնաբերվել է ընդհանուր 1 կիլոգրամ 312 գրամ կանեփանման չորացրած մանրացված զանգված։ Տանտերը հայտնել է, որ մարիխուանան իրենն է եւ պահում էր անձնական օգտագործման համար։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ 1-1-2 բարև ձեզ, լսում եմ։ 1-1-2 լսում եմ ձեզ։ Քաղաքը նշեք։ Բարի շնորհակալություն, ընդունեցեք։ Ազանգ ունեն քաղաքացուն օգնություն անհրաժեշտ Մաշտոցի պողոտայում։ 112 մեկ զանգ արագ արձագանք։ Հետիոտնի անվտանգության ապահովումը յուրաքանչյուրիս պարտականությունն է, արգելակիր։ Հետիոտնային անցումները մեր անվտանգության գոտիներն են։ Ճանապարհը հատեք բացառապես հետիոտնային անցումներով։